Բանաձև կեղծի սոնոգրաֆիա՝ հետազոտություն, որը թույլ է տալիս բանաձև կեղծի խանգարումները հայտնաբերել պաթոլոգիայի վաղ շրջանում, իսկ բուն շեղումները հաշված րոպեների ընթացքում։ Սոնոգրաֆիան բանաձև կեղծի ներքին կառուցվածքի գնահատման համար ամփոխարինելի մեթոդ է։ Հետազոտության ընթացքում ուսումնասիրվում է բանաձև, հար բանաձև կեղծերը և շրջակա լիմֆատիկ հանգույցները։ Կեղծ առանց որի համակարգված և բալանսավորված աշխատանքի օրգանիզմում որևէ գործընթաց ճիշտ հնով չի կարող ընթանալ։ Ուրեմն երբ է պետք կատարել վահանաձև կեղծի կեղծայինային հետազոտություն, ինչ բացահայտումներ կարող է իրականացնել ընդամենը մեկ սոնոգրաֆիկ պատկերը, ինչ ճակատագրական դեր կարող է ունենալ սոնոգրաֆիան յուրաքանչյուր պաթոլոգիայի դեպքում, այս և այլ հարցերի շուրջ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ, Երևանի պետական բժշկական համալսարանի ճարագայթային ախտորոշման ամբիոնի դասախոս բժշկական գիտությունների տեխնացու Նունե Եսայանի հետ։ Սոնոգրաֆիկ հետազոտության հիմնականում ուղարկում են էնդոկրինոլոգները, երբ որ մարդը գանգատվում է քրտնարտադրությունից, հոգնածությունից, թուլությունից, մազաթափություն, մաշկի չորություն, նման դեպքերում ուղարկում են սոնոգրաֆիկ հետազոտության։ Կներեք, եթե կա և պարոնացի դեֆորմացիա հաստացում, կասկացում են, ասենք հանգույցների հետ կապված խնդիրներ կան, թե ոչ, ուղարկում են սոնոգրաֆիա։ Լինում են դեպքեր, երբ բանաձև կեղծի հետ կապված խանգարումները ի հայտ են գալիս հիմնականում անախտանիշ տարբերակներով, որոնք են դրանք։ Այո, շատ դեպքերում վահանաձև կեղծի հանգույցները հատուկ ախտանիշներ չեն տալիս, չեն լինում, պատահական լինում են, որ ուղղակի պատահական ենք հայտնաբերում, անգամ վերջերս շատ հաճախակի հանդիպում են պապիլյար կարցինոմաներ, որ պատահաբար հայտնաբերում են։ Այսինքն մեկ այլ հետազոտության արդյունքում հայտնաբերում եք, կնշեք, խնդրում եմ, բժշկուհի, ինչ հետազոտությունների արդյունքում կարող ենք հայտնաբերել նաև վահանաձև կեղծի հետ կապված պաթոլոգիաներ։ Լինում են դեպքեր, երբ ուղարկում են աղեստամոքսային տրակտի խանգարումներ, հոդացավեր, ասենք նայում եմ ծնկան հոդը, որովայնի խորոչը, և պատահաբար ցանկություն է առաջանում նայել և վահանաձև կեղծը, որտև հոդացավերի ախտանիշներ, ստամոքսահարկային տրակտի խանգարումները, հատկապես փորկապությունները կարող են ևս վահանաձև կեղծը կարող է պատճառ լինել նման խնդիրների։ Իսկ ձեր պրակտիկայում, Իզմիլյան բժշկական կենտրոնում շատ հաճախ վահանաձև կեղծի պաթոլոգիաները հայտնաբերվում են պատահական հետազոտությունների արդյունքում, թե կոնկրետ ախտանշանների դեպքում։ Եվ պատահական, և էնդոկրինոլոգներն են մեր ուղարկում, ունենք շատ առաջադեմ լավ էնդոկրինոլոգներ, իրենք իրենց հիվանդներին, ամեն դեպքում լիարժեք ստուգումները ուղարկվում են նաև սոնոգրաֆիայում։ Հիմնականում բանաձև կեղծի ինչ պաթոլոգիաներ են ի հայտ գալիս սոնոգրաֆիայի դեպքում, առավել հաճախ։ Առավել հաճախ վերջերս հանդիպում են քրոնիկ աուտոիմուն տիրոիդիտները, հիպոթիրոզները, հիպերթիրոզները, վահանաձև կեղծի հանգույցները, ենթասուր տիրոիդիտները։ Բժշկուհի, ինչպես ենք զանազանում սոնոգրաֆիկ պատկերը տարբեր հիվանդությունների դեպքում։ Օրինակ քրոնիկ աուտոիմուն տիրոիդիտների ժամանակ ունենում ենք եզրերի, վահանաձև կեղծի եզրերի անհարթություն, էխոգենության բարձրացում, կարող ենք ունենալ չափերի մեծացում, լիմֆատիկ հանգույցների մեծացում, լիմֆոիդ ինֆիլտրացիա, ֆսևդոհանգույցներ, և երբ որ տեսնում ենք այս փոփոխությունները, եթե առաջնակի հիվանդը եկել է ինձ մոտ, մեր մոտ, սոնոգրաֆիստի, մենք այդ ամենը նկարագրում ենք, ուղարկում ենք էնդոկրինոլոգի մոտ։ Իսկ եթե էնդոկրինոլոգի մոտից է եկել, նա արդեն նախնական իր դիագնոզը ունի, մենք նկարագրում ենք սոնոգրաֆիկ պատկերը և ուղարկում ենք ետ։ Շատ լավ, բժշկուհի, հայտնաբերեցինք վահանաձև կեղծի հետ կապված որևէ պաթոլոգիա, ուղղորդեցիք էնդոկրինոլոգի մոտ կամ հակառակը, հետագայում ինչ փուլերով պետք է անցնի վահանաձև կեղծի պաթոլոգիա ունեցող հիվանդը, նկատի ունեմ, կա որոշակի ժամանակահատված, որ այս ժամանակահատվածից այս ժամանակահատվածը բուժման ընթացքում պետք է անպայման նաև սոնոգրաֆիկ հետազոտության ենթարկվի հիվանդը։
Օրինակ ենթասուր տիրեոիդիտները իհարկե անհրաժեշտ է բուժումից առաջ, բուժման ընթացքում, բուժումից հետո անպայման նայել, որտեղ սոնոգրաֆիան շատ մեծ ինֆորմացիա է տալիս նման հիվանդությունների դեպքում։ Կան հանգույցներ, որոնք որ ընդհանրապես վահանաձև գեղձի հիվանդությունները դասակարգվում են 5 դասակարգումով։ Եթե օրինակ հանգույցները վերաբերվում են 4-5-րդ դասակարգման կետերին, անպայման պետք է առաջին անգամ, եթե տեսել ենք, եթե անգամ գնացել է պունկցիոն բիոպսիայի կամ էլ չի գնացել, սկզբից 3 ամիսը 1, հետո 6 ամիսը 1 ենք նայում, հետո տարի 1 անգամ, եթե չի գնացել վիրահատության։ Օրինակ չի գնացել վիրահատության այն դեպքում, եթե հանգույցը փոքր է 1 սանտիմետրից։ Մենք դինամիկայում նայում ենք, թե ինչպես կարող է փոփոխվել հանգույցը։ Իսկ 1 սանտիմետրից մեծ հանգույցների դեպքում ցուցված է պունկցիոն բիոպսիան։ Վերջին տվյալների համաձայն շատ դեպքերում ուղարկում են եւ 2 սանտիմետրից մեծ հանգույցները, բայց այն հանգույցները, որոնք կասկածելի են, չարվորակ են թե ոչ, անպայման 1 սանտիմետրից մեծի դեպքում ուղարկում են պունկցիոն բիոպսիայի։ Հայտնի է, որ վահանաձև գեղձի հետ կապված պաթոլոգիաներ ունեն նաև ժառանգական նախատրամադրվածություն։ Ժառանգական նախատրամադրվածության դեպքում, այսինքն եթե հիվանդը ունի ժառանգական խնդիր վահանաձև գեղձի հետ կապված, այդ դեպքում միանգամից սոնոգրաֆիկ պատկերով երևում է այդ խնդիրը։ Ճիշտ ասած, դա պարտադիր չէ, որ եթե ժառանգականության մեջ կա, անպայման պետք է հաջորդ սերունդը, շատ դեպքերում լինում է իհարկե, ժառանգական ֆակտորը շատ մեծ նշանակություն ունի, բայց հիմա ներկա ժամանակներում շատ մեծ նշանակություն ունի ստրեսային ֆակտորը, ռադիացիոն ֆոնը, որոնք որ տրավմատիկ տրավմա եղել է թե ոչ, այդ բոլորը բացական է ազդում վահանաձև կեղծի վրա։ Իսկ մարդիկ շատ ժամանակ ուղակի կամ իրենք են գալիս ստուգվելու, կամ էլ կան պրոֆիլակտիկ պրոֆ զննումներ, որոնք տարին 1 անգամ գալիս են ստուգվելու, ուղարկվում են ստուգվելու, եւ կարող ենք պատահաբար այդ պրոֆ զննումների ժամանակ հայտնաբերենք, այն ժամանակ արդեն ուղղորդվում է համապատասխան մասնագետի մոտ։ Բժշկուհի եւ մեկ հարց թեմայից դուր շատ հաճախ մենք լսում ենք, օրինակ ռենտգենը, սոնոգրաֆիան եւ այլ հետազոտությունները շատ ավելի մեծ վնաս են հասցնում հիվանդին, քան բուն հիվանդությունը, եւ այս դեպքում կուզենայի որպես մասնագետ ձեր դիտարկումը, որքանով է այդ կարծրատիպը իրականությանը համապատասխանում։ Սոնոգրաֆիան ընդհանրապես բացաբար չի ազդում օրգանիզմի վրա, եւ վերջերս հայտնաբերված է ապարատ, որի հիմքում ընկած է երիտասարդացնող դրական ազդեցությունը օրգանիզմին սոնոգրաֆիայի ճառագայթների հիման վրա։ Եվ վերջում բժշկուհի հիմնականում սոնոգրաֆիկ պատկերով ինչ հիվանդություններ է կառավել հաճախ հանդիպում հայտնաբերում։ Վահանաձև գեղձի։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Արդեն ասացինք վահանաձև գեղձի խնդիրները, հար վահանաձև գեղձի խնդիրները, կրծքագեղձի խնդիրներ, մաստոպատիաներ, ֆիբրադենոմաներ, չարվորակ ուռուցքներ, այդ որովայնի խորոչում, լեղապարկի քարեր, ենթաստամոքսային գեղձի, սուրպանկրեատիտներ, այդ լյարդի հիվանդություններ, մետաստազների լյարդում, գեմանգիոմաներ, այդ ցիրոզ, երիկամային խնդիրներ, քարեր, գլոմերուլոնեֆրիտ, պիելոնեֆրիտ, շագանակագեղձի քրոնիկ բորբոքում, կանացի հիվանդություններ, միոմաներ, էնդոմետրիտներ, հղիություններ, վերջերս սկսել ենք հղիություններ եւս նայել, այդ ձվարաների բորբոքումներ։ Եվ բժշկուհի ձեր նշած պաթոլոգիաները բացի բնականաբար հղիությունից երիտասարդացել են, ինչ միտում եք նկատում։ Բոլոր հիվանդությունները երիտասարդացել են, հատկապես անկոլոգիան շատ է տարածված, շատ տարածված է։ Մասնավորապես անկոլոգիկ ինչ հիվանդություններ։ Վահանաձև գեղձի քաղցկեղն է շատացել, որ առաջ մտածում եմ, որ նման թվեր չեն եղել։ Կրծքագեղձի ուռուցքներն են շատացել, աղիքների, հաստաղիքի ուռուցքներն են շատացել,
Nu, կանացին ինձ թվում է թվարաների օրոցները. Իսկ սեռային առումով ունեք վիճակագրություն, գոնե մոտավոր առավել հաճախ, հենց օնկոլոգիական հիվանդություններով տառապում են տղամարդիկ, թե կանայք, համենայն դեպս ձեր մասնագիտական, հա, ձեր փորձից ելնելով. Ճիշտ ասած, նման ստատիստիկա չունեմ, բայց Վահանաձև գեղձի հիվանդությունների հարցում ավելի հաճախակի կանայք, բայց հիվանդանում են և երեխաները, և տղամարդիկ։ Բժշկուհի և վերջում, ինչու դիմել հենց Իզմիլյան բժշկական կենտրոն սոնոգրաֆիկ լավագույն պատկերը ստանալու համար։ Որովհետև Իզմիլյան կենտրոնում գտնվում են լավագույն պատասխանատու իրենց գործին տիրապետող բժիշկները։ Շնորհակալ եմ։